Ես շարելու եմ Սերժ ընտանիքը պատիտակ գյուլ է։ Ես շարելու եմ Ռոբերտ Քոչյանի ընտանիքը պատիտակ գյուլ է։ Իսկ ի՞նչ արեցիք դուք։ Իսկ ի՞նչ արեցիր դու ընտրող, ընտրող։ Հայաստանի Հանրապետության բնակիչ այդ 5000, 10000 դրամ ձայներդ ձեր ծախելով Սերժա Ռոբիկա նման բոզի տղեկին բերեցիք երկիրը հասցրեցիք այսօրվա։ Այն որ 5000-ը վերցնում ու գնում քվյարկում եք, այս մի օրն էլ ուտենք ու լափենք։ Տեսակ ինչ եղավ։ Չէ, դուք տեսակ։ Որ ինչի բերեց այս ամենը հանգեցրեց։ Սերուն չունենք։ Չկա ծնելույցուն, չկա ամուսնություն, կրգոմ բեգոմ ռակ, նարկոտիկ, ալկոգոլիզմ, սպանություն, բանդիտիզմ, կոռուպցիա, թալան, ոչ մի պետական մարմին չի աշխատում։ Որովհետև դու ես մեղավոր հայ ժողովուրդ, պատերազմից հետո ոչ մի, ոչ մի երկիր չի ընտրում պարտված իշխանությանը։ Եվ հիմա ես նույն բոզի տղեն, ում անուն ազգանունն է Նիկոլ Փաշինյան, ով ունի մի հիանալի ընդդիմություն, հիանալի զալատով, ումը որ դու չես կարանա, դաժե աստծո պարգև չի կարող հանդիսանալ, բայց ես բոզի տղեն ունի, Ռոբիկ Սերժին անունով, վաղը մյուսօր, եսա վաղը նորից հնելույա խոսա, բան հրապարակի վրա, մեղադրելույա, այսպես ասած, ասելույա, նախկիներն են մեղավոր, տեսեք, եթե ես չընտրվա, նախկիներն են գալու, բայց ես բոզի տղեն արդեն գիտի, որ այդ արտահայտությունը այլևս չի անցնելու, որովհետև կա երրորդ ուշ, ալտերնատիվա։ Ինչքան էլ որ փորձում են հմեկով, բանով բերեն Վարդան Ղուկասյան վարկաբեկեն, եսի ինչ ասեն, ես դրանց մորը ծծցնեմ, բայց իտոգում իրանք լավություն արեցին երեք ինձ, շատ մեծ լավություն։ Ամբողջ աշխարհը եւս մեկ անգամ լսեց, որ դուք այնքան անճար եք, որ ձեր հույսը դրել եք շոկոլադ ցրող բոզի տղու ու ոմալ մի պորնիկ ստրիպս, չգիտեմ, վրեն շրող ագարկի վրա, նրան եք անան, նրան եք չծնել, նրան եք ուրիշ զինատեսակ չունեք Վարդան Ղուկասյանի դեմ։ Իսկ իմ ժողովրդին ես ուզում եմ ասեմ, պարոնայք, տիկնայք, հասկացեք, Վարդան Ղուկասյանը լավն է, վատնա, հայոյումա, չի հայոյում, բրիա, չոբանա, ասմա գալու եմ ատեղ անկախ սերից բոլորիտ անեմ կուկուլալատու մամբա, էսա, ուրիշ ալտերնացիվա դու չունեք, ուրիշ ատենց մարդ կաղաքական գործիչ, կամ պետա գողություն չունի, ով ասմա, որ բոլորին գնդակը հարելու եմ, ու անելույա, ցույց տվեք մեկին, որ հնիասի ես շարելու եմ Սերժ ընտանիքը պատիտակ գյուլ եմ, ես շարելու եմ Ռոբերտ Քոչյանի ընտանիքը պատիտակ գյուլ եմ, ես շարելու եմ Նիկոլի Սաղ ընտանիքը ցար ընտանիքի նման գյուլ եմ, ես դա անելու եմ, դա կլինի ման տրիբունայի միջոցով, դա կլինի անցումային կառավարության միջոցով, դա կլինի տրիբունալ, վայելի տրիբուն, այսինքն այն ինչ որ արեց Ռումինիա։ Եվ վերջ ի վերջո այս ազգը հասկանալու է, որ այո, մենք ինչքան էլ գմփսնենք, թալանենք, տանենք, բերենք, կարող աղբեր, վաղը մյուսօր, ու այս օրինակը բերեն հետագա սերունդները, հետագա քաղաքական գործիչները, որ կարող է վաղը մյուսօր հայտնվի սրան նման քյալեն թափած մեկը, գամեզի գյուլի, եկեք այսքան չլափենք, եկեք հող չծախենք։ Բայց քանի որ Ռոբի թվերից օկտեմբերի 27-ով եկանք էլեկտրիկ, մելեկտրիկ, քաղաքական սպանություններ, տուդա-սուդա, Նիկոլ եւ եկող այն մանաժ միջին դասի չինովնիկները, տենալով որ ախպեր ջան, չկա պատասխանատվություն։ Արշակը չդատվավ, Ովան չդատվավ, Սերժ Սարգսյանը սրբադասվեց, Ռոբերտ Քոչարյանը սրբադասվեց, ոչ մի հանրապետական, ոչ մի դաշնակ, ոչ մի աշնակ, ոչ մեկ իրական պատասխանատվության առաջ ազատազրկման սրոկով չգնաց 6 տարի արդեն։ Է բնականաբար արդեն դրամը Սիսիի նման բոզի տղեկը, ուսուցչուհու նման բոզի տղեկը, ոտը ոտերին կցած, բանը ինչ էր նն խաղ կտղի անունը, բա պուպուլի նման ոտը ոտին կցած, թալանը մեր։
Թալանում ենք եւ մի հատ ուֆ աղ չեն անում առանց վախից կասմուկի։ Շավոյի նման ղախպի տղե։ Ու այն կարգի արդեն որ օպերատիվ համարներն են խփել են իրենց ավտոների վրա, ու ուի զեվոցուսում քշում են։ Այս իրավիճակն է։ Ու հիմա ամբողջ Ռոբա, Սերժա, Նիկոլական Թայֆեն տարապում է մի ցավով։ Մի ցավով։ Որի անունն է Վարդան Ղուկասյան։ Ոնց անենք իմանան գոնե ովքեր են Վարդան Ղուկասյանի ազգային ժողովի падգամավորի տեխնացուները, գոնե ցուցակի 15 հոգի դեմի։ Արդեն դուք իմանաք ով է։ Չեք իմանալու։ Ոչ մեկ։ Դաժե ես չգիտեմ։ Որովհետև կունենան ժամանակ իրենց պատկերացումով անեն Արտագալստյան դվա բոզի թողությունը կրկնեն։ Երևանի քաղաքապետարանի ընտրությունների ժամանակ դա ստացվեց։ Ինչի՞, որովհետև մարդիկ կային, ում որ ես չէի ճանաչում։ Այսինքն լաբավո չեմ տեսել ու մտան ցուցակ։ Որովհետև ցուցակը կազմում էին երկու հոգով՝ Վարդան Ղուկասյան, մեկ էլ Բերտի Բոզի տղեն։ Բայց այս ցուցակը ազգային ժողովի չի կազմելու ոչ մեկ։ Ես միայն ես։ Եվ ես գիտեմ ում, ոնց, ում ովքեր են, ով իր ձևա իմ հետ փոխկապակցված եւ ով ինչի է ընդունակ կամ ընդունակ չի։ Իսկ այտենց բոզի տղեկ ոնց որ եղավ հանրային ձայնի ժամանակ, այլևս չի կրկվի, դա եղավ շատ մեծ դաս։ Չկա չարի կառանց բարի։ Եվ շատ լավ եղավ, սերես պետք է շնորհակալություն հայտնեմ Արգիշ Քարամյանին, որ արեց այն, ինչ որ արեց, դրանով իսկ իանք եթե մի քիչ ուղեղ ունենային, դա պիտի անեն ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, ոչ թե կապոնիմուս քաղաքապետի։ Եվ դրանովից ինքիս մատուցեց հսկայական ծառայություն, հսկայական։ Փրկեց իմ վարկանիշը, փրկեց երկրի ապագան, փրկեց ապագայում նման բոզի տղությունից պարլամենտում, որի համար, որ ասում եմ, լավին լավ, վատին վատ։ Շնորհակալություն Արգիշ Քարամյանին, բրավո։ Շնորհակալություն Հ1-ի նորից, որ երեք ինքնյան նման ձևով խայտառակեց Հ1-ը։ Դերուշը, այսինքն ոնց անում են, միևնույնը լավություն են անում Վարդան Ղուկասյանի համար։ Եվ ձեր արածը նամանավանդ երեկվա Հ1-ի շատ մեծ արձագանք է գտել դիվանագիտական սեկտորում։ Այդա Եվրոպայ ու Ամերիկայ։ Մարդիկ խաբար են գրկում, ասում է, «Էս չի կատարվում։ Էս երկիր ուզում է Եվրոպա գնա»։ Ու ես ինչեր են խոսում Հ1-ով։ Ձեր հասցեին։ Ասում եմ, «Դուք եք, չէ՞, դես բան»։ «Նայեք, արձանը գրեք»։ Դե ինչեր են խոսում։ Բերել են, ասում է, «Հանցագործի հոր վայինի բիլետն են քննարկում իրանց կողմից»։ Հանցագործ ճանաչված հոր վայինի բիլետը, կեղծ վայինի բիլետը, ասում է, դաժե, բացեմ ավելի, այդ հարցը հետաքրել է եվրոպական դեսպանատներից երկուսին, վերցրել են, կտրել են, վեկալ է, տար է, նա է, այն բանը բնօրինակի հետ համեմատ է, բան տեսել են, որ 180% հանոց կեղծ է, ու ասում է, լավ, Հ1-ը եթեր է տալի մածերալ, չի ստուգում ինչ է տալի, ասում է, խնդրեմ, ձեր կողմից աջակցվող Նիկոլ Փաշինյան երևույթը։